Հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ։ Մենք ապրում ենք չափազանց դժվար ժամանակներ։ Այս ժամանակը ցանրանում է նրանով, որ մեր բազմաթիվ հայրենակիցներ, մեր բազմաթիվ քույրեր եւ եղբայրներ մեսեջ են ապրում այսօր նույնիսկ այս ծանր ժամանակները։ Բայց այսօրվա մեր հրամայականը եւ անելիկը հետեւյալն է։ Մենք պետք է ապրենք այս ծանր ժամանակները եւ պետք է հաղթարարենք ժամանակը ու նրա ծանրությունը։ Ուզում եմ նորից ասել, որ Հայաստանի, որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ, ինձ վրա ին վերցնում ստեղծված իրավիճակի ամբողջ պատասխանատվությունը։ Բայց գիտակցում եմ, որ ինձ վրա ոչ մի այն, ինչ ովը ցեղի ունեցածի, այլև հետագա զարգացումների պատասխանատվությունն է։ Արտաքին եւ ներքին կայունության ու անվտանգության ապահովումը եւ նոեմբերի 18-ին իմ հրապարական ճանապարհային քարտեզի իրականացումը մบัติ արցակ առաշնահերթություն եւ անրաժեշտություն է եւ մեր բոլոր ժանկերը պետք է կենտրոնացած լինեն այս խնդրի լուսման վրա Կառավարությունը Արցախի մեր հայրենակիցներին աջակցող արդեն երկու միջոցառում է ընդունել բավականին մասշտաբային աջակցության միջոցառումների ընդունումը կշարունակվի այնքան որքան անրաժեշտ է Արաջկայ մեր աշխատրության կենտրոնում է լինելու նաև Սյունիքի եւ Գեղարքունիքի մարզերի պատերազմից տուժած բնակավայրերի վերականգնումը, តավուշի մարզում մեր իրականացած ծրագրերի նմանությամբ։ Բացարձակ առաջնահերթություն է անհետ կորածների որոնողական աշխատանքները, gerիների փոխանակումը։ Այս խնդիրների վրա մենք աշխատում ենք ամենօրյա ռեժիմով։ Հիմնական բարձությունն այն է, որ այս աշխատանքի արդյունավետությունը ցավոք գահված է ոչ միայն մեզանից։ Հոգածների ընտանիքների հաշմանդամություն ստացած անձանց պատերազմի, եւ պատերազմից տուժած այլ խմբերի եւ քաղաքացիների սոցիալական ապահովության երիաշխիկների գործունեությունը հետագ, եւ հետագա կատարելագործումը մեր հրատապ անելիքների ցանկում է։ Նույնիսկ այս դժվար ժամանակներում սակայն պետք է ստեղծել Հայաստանում բարեփոխումների հետագա աշխատակականության երիաշխիկ ընդվորում բարեփոխումների ընդգրկումն ու օրակարգը պետք է ընդլայնվի իհայտ եկած նոր մարտահարավերների բերումով ամենահարտապ հա խնդիրների լուսմանը զուգընթաց պետք է տեղյունենա նաեւ կատարվածի պատճառների վերհանման, ողրաբանման եւ վերլուծության գործընթաց եւ հայ հանրությունը պետք է, պետք է ստանա հ, հ, հստակ պատասխաններ թե ինչ է տեղի ունեցել եւ ինչու ժողովուրդը պետք է հասու լինի ճշմարտությանը եւ որոշումներ կայացնելու հնարավորություն ունենա ըստ այդմ մեր ամենակարևոր անելիքը առավարության ամենակարևոր անելիքը հայաստանի հանրապետության քաղաքացիների սեփական երկրի եւ իրավիճակի տերը լինելու զգացողության եւ փաստի պահպանումն է եւ այս հանգամանքի ինստիտուցիոնալ հզորացումը։ Հայաստանի հանրապետության քաղաքացին պետք է վստահ լինի, որ ինքն է իրավիճակի իրական տերը եւ այս զգացողության վրա պետք է կառուցի իր ապագան։ Նաեւ ժողովուրդը պիտի որոշի, թե այդ ապագայում ում հետ պետք է տե դե այդ ապական ում հետ պետք է կառուցի եւ այդ ապակայի կառուցման գործում ով ինչպիսի դերակատարություն պիտի ունենա։ Հայ ժողովրդի Հայաստանի քաղաքացիների ստեղծարար ներուժը, անսպարը եւ մեր առաջկա ամենակարևոր անելիկը այդ ներուժի կենտրոնացումն է նոր ապակայի կառուցման գործի վրա։ Մենք պիտի ցույց տանք, որ այդ ապակայի հավատը սփանվի եւ մեր ամենօրեայ աշխատանքը պետք է ուղված լինի այդ հավատի ուժեղացմանը, ամրապնդմանը եւ զարգացմանը